Բարիօր, իմ շատ սիրելի հետևորդներ։ Այսօր ձեզ ցույց եմ տալու, թե ինչպես եմ սովորական առօրյա ուտելու համար պատրաստում ձուկը համեղ տարբերակով։ Այս անգամ որոշեցի պատրաստել սիկ ձուկը ջեռոցում, որը շատ-շատ յուրահատուկ եւ համեղ ստացվեց։ Կկիսվեմ նաեւ իմ բաղադրատոմսով ձեզ հետ։ Ամենասկզբում, ինչպես եւ գիտենք բոլորս եւ անում ենք այդպես, մաքրում ենք ձուկը, հեռացնում ենք թեփուկները, լավ լվանում ենք եւ նախապատրաստում ենք արդեն եփելուն։ Այսօր ես որոշեցի պատրաստել ամբողջական, չեմ մասերի բաժանելու, ուղակի մեջտեղից այսպիսի փոքրիկ կտրվածքներ եմ անում եւ սկսելու եմ համեմել։ Համեմելու համար ինձ անհրաժեշտ է սև պղպեղ, հատուկ ձկան համար նախատեսված համեմունք, մի փոքր կօգտագործեմ կարմիր պղպեղ, աղ, կարագ, դափնու տերև։ Այսքանը բավական է։ Նախ ձուկը անհրաժեշտ է ամբողջությամբ պատել համեմունքով։ Սև պղպեղը ձկան համար նախատեսված համեմունքը ես նախապես խառնել եմ իրար։ Սա այսպես գեղեցիկ տրորում եմ եւ մեջով, ներսով, դրսով ամբողջությամբ պատում եմ այսպես համեմունքներով։ Հետո անում եմ կարմիր պղպեղը եւ չմոռանանք նաեւ աղը։ Շատ լավ համեմում ենք եւ ձկան փորի մեջ տեղավորում եմ երկու փոքրիկ դափնու տերև, ավելին պետք չէ, որպեսի դառնահամ չլինի։ Տեղադրում եմ երկու կամ երեք փոքրիկ դափնու տերև և առատ կարաք եմ դնում ձկան փորի մեջ։ Այսքանը բավական է, ուրիշ ոչինչ չենք անելու մեր ձկան հետ։ Նաև նախապատրաստել եմ կարտոֆիլ, որը շատ համեղ է ստացվում, նույն համեմունքները, ինչ ավելացրել եմ ձկանը, լցնում եմ նաև կարտոֆիլին, բացառությամբ ձկան համեմունքը։ Լավ լցնում ենք, խառնում ենք, մի փոքր նույնպես բուսայուղ եմ անում կարտոֆիլին, խառնում եմ եւ հատուկ ջեռոցի համար նախատեսված տապակի մեջ տեղավորում ենք եւ դնում ջեռոց։ Բոլորս էլ արդեն գիտենք, որ ձուկը շատ արագ է եփվում։ Այդ պատճառով կարտոֆիլը անհրաժեշտ է մի փոքր մանր կտորների բաժանել։ Ես բաժանել եմ 4 հավասար կտորների եւ այսպես տեղավորում եմ ջեռոց, որպեսզի միաժամանակ եփվեն։ Եվ ընդամենը 15-20 րոպե 200 աստիճան նախապես տաքացված ջեռոցում անմիջապես ձուկը պատրաստ է լինում։ Շատ համեղ է ստացվում այս տարբերակով։ Մեզ մնում է ավելացնել միայն կիտրոն, համեղ կանաչիներ, թարխուն և մատուցել։ Շատ-շատ համեղ է ստացվում այս տարբերակով, շատ արագ է ստացվում և գոհացնի բոլորին։ Ահա և վերջ, այսօր էլ այսպիսի համեղ ձկան իմ տարբերակը ներկայացրեցի ձեզ, փորձեք և վստահեմ, բոլորին էլ շատ դուր կգա։ Բարի ախորժակ, ստեսություն։